մեր շատ սիրելի Երևան քաղաքն է։ Հայրիկս ասում է, որ Երևանում ապրում են մոտավորապես 500 000 երևանցիներ և ևս 1 միլիոն մարդ։ Երևանցիները լինում են տարբեր, հին և նոր երևանցիներ, հարուստ և ավելի հարուստ երևանցիներ, իդեպ հարուստները դա հին երևանցիներն են, իսկ ավելի հարուստները նոր երևանցիները։ Մեր քաղաքը 2788 տարեկան է, բայց ես մեր քաղաքին ծանոթ եմ ընդամենը 10 տարի, որովհետև ես 10 տարեկան եմ։ Սա ես եմ, իմ անունը Արևիկ է, իմ միջայլոց ես այսօր փախել եմ դասից և որոշել եմ զբոսնել մեր քաղաքով, չէ որ այնքան հետաքրքիր բաներ կան Երևանում։ Օրինակ, սա մարզահամերգային համալիրն է, մեր քաղաքի ամենամեծ համերգասրահը, իսկ սա մեր քաղաքի ամենամեծ եկեղեցին է, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին։ Սա Կասկադն է, մեր քաղաքի ամենամեծ աստիճանները, իսկ սա մեր քաղաքի ամենամեծ կատուն է։ Սա Ալեքսանդր Թամանյանն է, նա է գծագրել մեր քաղաքը։ Տեսնես ինչու է տխուր, երևի ինչ-որ բանի հետ համաձայն չէ։ Իսկ սա մեր քաղաքի էլիտար շենքերն են, ասում են այստեղ ապրելու են էլիտար մարդիկ։ Տեսնես ինչպիսին են նրանք, ասում են նրանք շատ են, բայց դեռ ոչ ոք նրանց չի տեսել։ Չգիտեմ, ինձ այստեղ դուր է գալիս։ Ինչն է մեկ էլ շատ մեր քաղաքում, դա համերգներն են։ Վայ, ես գիտեմ այս տղաներին, նրանք մեր քաղաքի տղաներն են և ապրում են մեր հեռուստացույցներում։ Երևի նրանք էլ են իմ նման փոքր եղել, երևի նրանք էլ իմ նման սիրում են մեր քաղաքը։ Տեսնում ես ինչ կան մարդը հավաքվել։ Շնորհակալություն, որ այս երեկոն որոշեցիք անցկացնել մեզ հետ։ Կարևորը, որ մենք գիտենք, թե ես 8 հոգուց կոնկրետ որ երկուսի համար եք դուք այսօր եկել այստեղ։ Եվ դա պատահական չէ, զարմանալու ոչինչ չկա, այդպես էլ պետք է լիներ, քանի որ երբ մենք նոր հայերով այսպիսի դահլիճներ էինք լցնում, մնացածները ուր էին։ Ի սկզբանե այս համերգը պետք է կոչվեր երկուս, բայց մնացած 5.5-ը մի խնդրվել, մի զանգեր վերևից, մի զանգեր ներքևից, մի լացու կոց, մեզ էլ վերցրեք, մենք էլ սրտից թույլ մարդ ենք, այսինք լավ ջանդամ, թոլինի 7.5։ Մենակ հայերը ասես բանկանը, Գրիշա, հաստատ։ Մենակ հայերը ասեցիր, հիշեցի, էն Արտյոմն ու Արմենը հեչ հումոր չունեն, 100%։ Արտյոմն ու Արմենն ու հումորը ոնց որ շիկերն ու Եվրատեսիլը, իրար հետ ոչ մի կապ չունեն։ Պատրաստ հաղորդումը ֆուրոր է, ախր դա ֆուրոր է, չի դա տերոր է մեր ժողովրդի համար, մեղկա մեր ժողովրդը, Գրիշ, լավ, էն Արտյոմը էլ ոչինչ, արա բայց էն Արմենը… Եա, տղեք ջան… Վայ, Արմ ջան, Ծյոմ ջան, տղեք… Արեմ ձեզ, տղեք ջան, նոր ձեզ էինք հիշել, ձեր մասին էինք խոսում, Արմ ջան, ոնց եք… Արմ ջան, մի բան ասեմ, ձեր ծրագրի սաղ համնուհոտը դու ես, գիտես։ Ճիշտ ես ասում։ Դու որ չլնես, այդ ծրագիրը վարի է։ Ճիշտ ես ասում։ Ծյոմ ջան, երեք ձեր ծրագիրն եք, նայել այդ ինչ ծիծաղալու, այդ ինչ ծիծաղալու, մերել էինք, բոմբա։ Մերսի, բայց մենք երեք ծրագիր չունենք։ Դե երեկվա ասելով ես վերջին էլ են, են որ երկուած աղջիկա սեղանի վրա պարում, էդ ինչ լավ նալ է։ Տղեքին տեսել եք մնացածին։ Չէ, մենք տեսնեմ։ Հա, Մեջան, հա, Մեջան, դու գնացեք մի հատ տեսեք, ահա, գնացեք տեսեք։
Վերջապես մնացինք մենք մենոցով սիրելի հանդեսատես եւ շատ հաճելի է տեսնել թե ում համար եք դուք եկել այս համերգին։ Ջան։ Ջան, ջան, ջան։ Իսկ ես երկուսը հենց որ նոր գնացին բեմից, ախր հիչ կապ չունեն ոչ մի բանի հետ, է մթոմ Արմենիայում մի շատ օդ կար շնչելու, մեկ էլ վերջումը հ վերեցին բլեֆ կամ իրենց առած ծրագիրը բլեֆ Մարդկանց գլխին են սարկում, հայտնի աստղերի գլխին են սարկում, մեկ կլնի ես մենչին հարցնի, այ մենչ, դու ուլա միատ գնա քո գլխին մի բան սարկի, դո մի քանի բան աճի, նոր գնա աստղերի գլխին սարկի։ Հայլի ասել ասողը, բայն գրիշը, են չաղը, բատա հերուստը հաղորդավարի կեցված, կա, ինչպիսին պետք ալինի հերուստ հաղորդավարը, բոյով, նիհար, դես քիպլիկ, Մարդ մի բան չանի։ Լավ, այս երկուսը հլա ոչինչ։ Այս երկուսը հլա ոչինչ, էլի մեկ-մեկ վալզի սպելշը գալիս է օգնում է։ Մեզ են հյուր կանչում, բան ասենք։ Բայն երկուս են կարքին բոյովն ու ունենց ոչինչ կոլոտը։ Որ ասեց, պետք է ասեմ։ Եկեք ձեռնես դրեն քրչնից ու ասենք, շատ խորամանկ են։ Նենց են մի հաղորդում են մտածել, այն որ նստում ես միջև վերջ ստիպված նայում ես, ստիպված միջև վերջ նայում ես, ինչ ա վերջում, պետք է Շարլ Ազնավուր երգը լսես։ Մեր ու հետո մարդը մի քիչ համեստ դնել, այդ ինչ կարքին հաղորդում, աունը դնեիք համեստ հաղորդում, կամ եթե ուզում եք իսկականից լինել կարքին հաղորդում, աունը դնեիք ֆորորե։ Բամը։ Բաներ ձեզ, ձեր կարքին ախմեն։ Այն կարքին ախմեն։ Այն ու ախմեն։ Բարև մտքոջ։ Բայ։ Բայ։ Հայկո ջան։ Հենց նոր գիտեք ինչ էին խոսում հանդիսատեսի հետ։ Դե ինչ թույնա, ինչ բոմբա կարքին հաղորդումը, ասեք, ասեք որ տենց էինք ասում։ Մերսի։ Ինչ թույնա, ինչ բոմբա։ Այ գիտեք ես որն եմ սիրում։ Այն է, կեց ձեր հաղորդումը նախ ասեմ որ բոլոր տենց ամբողջ մեր տնեցիք սիրում նայում ենք։ Բայց ես գիտես որն եմ սիրում։ Այն որ մեկը որ, այն որ մեկը գալիս ասի ցանում։ Ա, մեկը հայկան, ա, հայկը մեկը, ա, արդ ո՞նց եք ստանում, արդ ո՞նց եք խաղում, այդ այդ ո՞նց եք խաղում։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Տղեկ, այն քաչալուներ մյուսին տեսել եք։ Քաչալին մյուսին։ Բայ հայկա։ Բայ հայկա ջան, ճանաչում։ Էս է ցաղը հավաքվել եք։ Բայն մեր ռաֆոնու են կեսն ուրեն։ Ներսին ուրեն։ Տղեկ ջան, ես ձեզ մի բան եմ ուզում հարցնել։ Դրանց հետ ո՞նց եք։ Այ ես էլ հենց նույն բանն եմ ուզում ասել։ Առավոտը զարթնում ես, ուզում ես հերոստատյուսը միացնես մի հատ կարգին հաղորդում նայես։ Միացնում ես հերոստատյուսը դրանց ռոժն ես, դեն ուզում ես այդ հերոստատյուսը ծախես մի հատ ռադիո առնես։ Ճիշտ։ Ախր բայց ռադիոն էլ են դրանք։ Դա ճիշտ ասում եմ։ Ուզում եք մի հատ կարգին հաղորդում սարքեի, վերջում գոնե Շարլ Ազնավուրի երգը դնեիք։ Ի մգո ջան, բախի մեր։ Հա, կամ հանեք սեղանի վրա գոնե երկու հատ աղջիկ բարեի։ Հա, լավ։ Հա, կամ այդ տեսախցիկների տեղը գոնե թակնված տեսախցիկ։ Հա, գոնե, ճիշտ չեմ ասում։ Չէ, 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 իրանք ուրիշ են։ Բալելույս հայեր։ Բալելույս տղեկ։ Հայկու ջան, ինչ էիր ասում։ Ասում էի Բարելույս Ռավ ջան։ Ռավ ջան, բայց մեր մեծ ախպերը ուրա։ Տղեկ, իր աննը մոտս մի տվեք, դա մարդ չի դառնա։ Ու էլ չի դառնա։ Ուշ, բայց ճոգել է։ Երեք, իրար հետ գնում ենք մի հատ լուրջ տղու հարսանիքի, որը փսակվում է մի հատ լուրջ աղջկա հետ, լավ է։ Լուրջ կենացներ են ասվում, լուրջ երաշցուն անջում, լուրջ ուտելիքներ են դրա ցեղանին։ Հովոյն մի կոմ եմ քաշում, ասում եմ, հով, քեզ լուրջ կպահես։ Մինչև վերջ դիմանում ա, չի ուտում, չի ուտում, չի ուտում, վերջում, երբ որ աղջիկ այդ բուկետը պետի հետ գցի, այդ պահին քցվում ա, բռնում ա բուկետը, ուտում ա։ Ուտի գունի, էլի, դա չի կարելի։ Արա, բայց դուք ինչ վատ մարդիկ եք։ Ինչ ա եղել հո։ Մենք ոչ ենք պայմանավորվել, որ համերգը պետք է կոչվի 8, չէ՞։ Հա։ Ոչ թե 7 ու կես։ Դե լավ, դե հիմա։ Բախե հիմա 7 ու կես։ Հա լավ, դե հիմա։ Ախր Հով ջան, ի՞նչ ես այդ 8-ից կապը։ Ախր հատուկ հաշվարկներ կամ բանկ։ Ինչ հաշվարկ։ Օրինակ հլա ասա 8։ 8։ 8-ես մի վագոն թութ։
Քիչ է, չէ՞, քեզ քչություն կանի ասած մի վագոնը։ Բայց հլա ասա 7 ու քեզ։ 7 ու քեզ։ Ինչ ուզես, ու ինչ կան ուզես ուտես։ Լավ չի։ Լավ, ոնց լավ չի։ Ով ջան, կամ օրինակ մարտի 8-ը։ Դու մարտի 8-ին ինչքան փող ես ծախսում, շատ, չէ՞։ Շատ։ Իսկ մարտի 7 ու քեզին հեշտ չես ծախսում, չէ՞։ Չէ։ Լավ է։ Շատ լավ է։ Լավ, բայց ես ամեն մի հատ շատ հեշտ բան եմ ասում, միանգամից հասկանում եմ։ Տենանք։ 5-ին գումարած 5-ին ինչ անում։ 10։ 10-ից հանած 2-ը քեզ ինչ անում։ 7 ու քեզ։ Եթե հիմա էլ մի բան ասես, կնեղանամ։ Դու Եվրատեսին նայել ես, չէ՞։ Հա։ Անդրեն որտեղը բռնեց։ 8։ Լավ էր։ Չէ, ի՞նչն էր լավ։ Պաստորին ես 7 ու քեզ ին բոյի հետ կապ չունի, հա։ Ուրեմն այ այստեղ մենք բոլորս բոյի պահով հավասար ենք, նայ, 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 նայ։ Արա հով դու սենց ոչ չես հոգնում։ Ես բան եմ ասում։ Լավ ասեք դե համոզեցիք ես 7 ու քեսը։ Մեկը դուք անշնորհ մարդիկ եք։ Որտե՞ս 10 րոպեա բեմի վրա եք, մյա ժորդին բարև չեք ասել։ Իմիջանուս բարև ձեզ։ Իսկ հիմա տղաները գեղեցիկ հեռանում են բեմից։ Շատ սիրուն, սիրուն գնացին, տղաները գնացին, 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 շատ լավ։ Կրկին բարի երեկո, սիրելի տիկնայք և բար։ Մենք սկսում ենք, տղեք։ Սկսենք, հա արդեն։ Բարի երեկո, սիրելի տիկնակ և պարոնայք, շատ հաճելի է, որ վերջապես մենք ձեզ այսօր տեսանք, քանի որ մինչ այսօր մենք ձեզ միայն լսում էինք։ Այո, հիշում եք 88-81-81 հեռախոսահամարը, որով դուք զանգարում էիք և տոմսեր էիք պատվիրում։ Տոմսերը արդեն վաճառված են, այդ հեռախոսը անջատված է և այն մարդը, որը զրուցում էր ձեր բոլորի հետ, բժիշկների հավաստմամբ արդեն գտնվում է շատ լավ, նորմալ կայուն վիճակում։ Այո, 50,000 զանգ և մեկը մյուսից ունիկալ։ Հիմա մենք ձեզ ուզում ենք ներկայացնել այդ զանգերից մի քանիսը, հիշեցնեմ, որ այդ զանգերը իրականում տեղ էին ունեցել։ Եվ այսպես պատկերացրեք, զանգարում է մի տղամարդ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ավեր է, Տոմ Սեղենի արժեքը ինչ արժի։ Ասեմ, ուրեմն, բալկոնի տոմսերի արժի 3,500, ամֆիթատրոնի տոմսերի արժի 5,500 և պարտերի տոմսերը 7,500։ Ա, պաստորոն, այդ համերգը մի տեղ չի, հա ալնելու։ Եղավ մի ուրիշ զանգ, որը հնարավոր է միայն Հայաստանում։ Պատկերացրեք, զանգարում են մեզ Տոմսերի առաքման հեռախոսահամարով։ Ալո։ Ալո, ապե մի հատ հետ զանգելի։ Իդեպ հետ զանգելուց հետո այս մարդը պատվիրում է 20 հատ 7 ու քեսանոց Տոմս։ Եվ ամենաֆանտաստիկ զանգը, որը կարող է լինել միայն մեզ մոտ 88-81-81 հեռախոսահամարով։ Այո։ Ալո, ալո, բարև ձեզ, ապես, կարող այդ համարը ծախես։ Բայց, իհարկե, բացի հեռախոսազանգերից ձեզ բոլորիդ հուզում էր մի հարց, թե 8 հոգով որ հավաքվել են, լավ, ինչ են անելու իրար հետ։ Եվ քանի որ այս համերգը առաջինն է եւ եզակին իր տեսակի մեջ, հենց սկզբից ներկայացնում ենք ձեզ մի քանի փոքրիկ համարներ, թե ինչը եւ ինչպես կարող էր լինել Հայաստանում առաջին անգամ։ Այո։ Եվ այսպես պատկերացրեք առաջին հայ ֆիգուրիստների զույգը։ Կանչ ու տենամ
ինչ են ասում, էй, այ քեզի բան։ Մեծապարությունները, շարունակում ենք։ Շարունակում ենք։ Եվ ասպես, առաջին արդար դեմոկրատական ընտրությունները Հայաստանում։ Սա ձեր համար 10 տարի առաջ չի, ինչ ուզեք անեք։ Մեր մոտ հիմա արդար դեմոկրատական ընտրություններ են, այսինքն խրցով չեք կարող արդեն լցնել։ Սենց գեղեցիկ մի հատ լցնում եք։ Գեղեցիկ մի հատ լցնում եք։ Իմիջալացում համար ենք լցնում։ Ձեզաբարությունները։ Շարունակում ենք։ Հայ գիտնականների կողմից մշակած առաջին հայկական ավչարկան։ Հապարությունները ձեր ավճարկային և տուզիկին։ Շարունակելով առաջին ազգությամբ հայ հռոմի պապը ընտրվելուց անմիջապես հետո։ Գրել եմ, տեսում ենք բոլորս։ Կյանքիս կես նանց է, պատիկ եմ դարձ է։ Շնորհակալություն, շնորհակալություն, շնորհակալություն։ Եվ այսպես շարունակելով թեման ասենք, որ այս տարի շատ բաներ տեղի ունեցան, առաջին անգամ մասնավորապես ամենակարևորներից մեկը Ֆրանսիայի նախագահ Ժակ Շիրակի առաջին պաշտոնական այցներ Հայաստան։ Եվ այսպես, ուշադրություն, ներկայացնում ենք ձեզ հանդիպում փակ դռների ետևում, ոչ ոք սա չի տեսել, Ռոբերտ Քոչարյան, Ժակ Շիրակ, իսկ թարգմանիչը ուշանում է։ Mais sur le tel des tanges. Non, mais ça va être les tanges, les tanges, les tanges, les tanges. Ah, les tanges. Et c'est un héros qui chante les tanges, arrête, c'est juste. C'est un héros. Ja, voilà. Kijk naar Stekster. Kijk naar Stek. Oh, wie zullen bitte? Wie zullen bitte? De Karwenk, de Karwenk, de Karwenk. Oui, oui, wie zullen bitte? Սնան։ Այստեղ սենց կարող եք նստել, այսպես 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 կարող եք նստել, եկեք նստեք, նստեք, նկարվենք, նկարվենք, Ես պետք է կանգնեմ ձեր ոտքին, որ մենք չկրվենք։ Չավարա։ Մի ոպ է, մի ոպ է, նայ, ոպ, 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 վոկուս, լե վոկուս, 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 այո, լե վոկուս, սմտանշ, սմտանշ, ույ,
Le sable, le tange. Le sable, le tange. Le focus. Et si tu arrives? Hai ta focusă. De ce? Ia, Misiu, incerav. Misiu, incerav. Le focus. Ora, cu ora, te-ai zbonit, nu? Le focus. Oh, excusez-moi. Pardon. Oui? Oui? Non. Non. Oh, Nokia? Oui, Nokia? Ինքը քանի մեգապիքսելա, դու իրեն որ նկարում ես, ինքը չոտկի, ֆոտոն անում ա, չոտկի ոնց որ պետքնա. Le téléphone présent, souvenir. Ասեր դու ինձ տելեֆոն, հիմա ես քեզ պետք ա նվեր տամ, հա, իմ տելեֆոնը. Հիմա նվիրել եմ հույներին, բայց նայ, դու ինձ մի տելեֆոն, ես քեզ 3 տելեֆոն. Իմ տան հեռախոսնա էսի, իմ աշխատանքի տեղի հեռախոսնա ու բանա։ Ոնց որ 3 տելեֆոն մի տելեֆոնի դիմաց։ Ա, Ռոբերտ Քոչարյան պրեզիդենտ։ Այո։ She may be the face. Bonjour, bonjour, maestro Aznavour, bonjour. Je me plafond. Je me plafond, je me le sentale. Parez, c'est pas une achaga. Mi poker ou chata. Ay. Կներեք, կներեք մի փոքր ուշացակ, որ մի տասի փոստն էին, գեմի չեք ուսե կա, ասկան մեկ։ Միսե, չէ պեպ խոա, ույ, յա, կարող ենք սկսել արդեն։ Le bel sable, l'Arménie, le France, Monsieur Kocharyan, les belles rentrées. Oui. Paro Nakhaga, ասում եմ, որ շատ հաճելի են նրան գտնվել այստեղ Հայաստանում եւ նա շատ շոյված է այս ընտանուրությամբ։ Դու իրան ասե, որ մուկ օժում ենք իրան փլոշիցը պատարկատանք լի։ Հսկացար։ Ա երևի սպասենք, մինչև թարգմանիչը գա։ Ձեր ցափարությունները, ինչպես նկատեցիք, հանդիպման վերջում Ռոբերտ Քոչարյանը նվիրեց Շիրակին ֆրանսիական հրապարակ, իսկ Շիրակը որպես իսկական ֆրանսիացի նվիրեց Ռոբերտ Քոչարյանին հայկական կոնյակ։ Շարունակում ենք։ Բազմաթիվ, ինչպես գիտեք, հայերը ամեն ինչի դիմում են, որպեսզի անպայման անցնեն արտասահմանյան, որպեսզի ստանան օքեյ կամ շենգենյան վիզա։ Շատ դեպքերում շատ տղաներ իրենց ձևացնում են արվամոլ, չնայած իրենք իրականում այդպեսին չեն։ Հաշվի առնելով հայերի մեծ ներհոսքը, հատկապես Հոլանդիա, որպես սեքսուալ փոքրամասնություն, Հոլանդիայի կառավարությունը որոշեց անմիջապես օթանավակայանում հատկացնել սենյակ, որտեղ գործնականում պետք է պարզեին գեյ լինելու փաստը։ Բարև ձեզ, ես ողջունում եմ ձեզ Հոլանդիայի էրոպորտում, բարև ձեզ։ Բարեկուն ձեզ, Զաշան, բարև ձեզ։ Այստեղ դուք ձեր թղթերում, application-ում գրել եք, որ դուք ուզում եք ապրել Հոլանդիայում, որովհետև դուք սեքսուալ փոքրամասնություն եք եւ ձեզ նեղում են Հայաստանում, օքեյ։ Ահա ճիշտ է, ինձ միշտ Հայաստանում նեղում են, այդպես մոմենտ կա, այո։ Օքեյ։ Որպեսզի ես ձեզ հավատամ, որ դուք իրոք սեքսուալ փոքրամասնություն եք, ես պետք է ձեզ ստուգեմ, թեստի միջոցով։ Ես ձեզ կտամ հարցեր, դուք ինձ կպատասխանեք, ես հարցեր, դուք պատասխան, օքեյ։ Okay, կարող ենք սկսել։ Առաջին հարցը այսպեսին է. Որտեղ եք դուք կոնկրետ ապրում Երևանում? Մասիվում եմ ապրում։ Okay։ Գեյ արձանի հետևի շենքերը։ Okay։ Փաստորեն Երևանում կա գեյ արձան։ Դե գայ արձան են անունը դրել, թե չէ որ իմանան դա գեյ արձան է, կդան արձանի բերանը կջարդեն, զայժան։ Հասկանալի է։ Okay. Երկրորդ հարցը այսպեսին է. Երբ դուք հասկացաք, որ դուք սեքսուալ փոքրամասնություն եք։ Դե ոնց ասեմ։ Ինձ մանկուց զգացել եմ այդ տաղանդը մեջը։ Okay։ Ինձ ոնց որ միշտ եղել է,
Ես։ Ու вообще, ասենք, ես իսկ պատկերացրել եմ, որ ապրեմ ու արարեմ Հոյլանդում, էլի։ Օկեյ։ Հասկանալի է։ Հաջորդ հարցը այսպեսին է. Հարաբերությունների ժամանակ ինչ ձայներ եք սիրում հանել։ Հա։ Հարցը հասկանալի է։ Օկեյ։ Պատասխանում եմ։ Ես։ Տարբեր ձայներ ալնում։ Ես։ Ահ։ Գուդ։ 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 Վախ։ Այո, այդ չոբնես։ Դզմա։ Վաո։ Ահա, ես չեմ տեսնում ձեր ձեռքերը։ Շատ լավ է։ Ավելի աշխուժ այդպես։ Ու մեկ էլ թազա բանա, էդի վաո, էդ բանա։ Օկեյ։ Շատ լավ է։ Շատ լավ։ Հաջորդ հարցը այսպեսին է. Ինչպե՞ս եք վերաբերվում խմբակային հարաբերություններին, երբ որ շատ են։ Չէ, չէ, այդ մի բանը զարժանը չեմ ընդունում։ Որովհետև այդ ամեն ինչի մեջ ինձ դժմա ռոմանտիկան։ Ռոմանտիկ, օքեյ, ռոմանտիկ։ Այսինքն դուք երբեք չեք մասնակցել այդ խմբակային հարաբերություններում։ Եղել է, մի անգամ մասնակցել եմ, քեսից բայց հելել եմ, էլի ճիշտն ասա։ Ահա։ Մասան չդզեց զարժան։ Նոս մի քիչ խզիկոտ էին, էլի։ Օքեյ։ Այդ էլ ախպեր, լիքը մարդ կա, կարող է ծանոթ մարդ լինել, չի դզում, էլի մի բուր գենք, մնացել հաստատ կճանաչեն։ Օկեյ, բարս է։ Եվ վերջին հարցը, ձեր կյանքում պատահական կապեր ունեցել եք։ Շատ է, եղել խոսքի զանգել եմ մեր ՎԿ-ից տուն, անգել եմ լրիվ ուրիշտեղ, էդի շատ ալնում էլ։ Օկեյ, հասկանալի։ Շատ լավ, ես բավարարված եմ ձեր պատասխաններով, շատ լավ է։ Մերսի, մերսի Կամանձիր ջան, երբ գամ Պասպորտը պեչատած արդեն բանըլն է, էլի։ Օ, նո, դրա մասին մենք խոսենք մի փոքր ուշ, որովհետև մենք հիմա պետք է անցնենք երկրորդ տեստը, որը կոչվում է պրակտիկ տեստ։ Ինչ տեստ է, դա թազա բան է, ցավը տանեմ։ Ախպեր մեր Գևորանք մի քանի տարի առաջ եկան։ Ես։ Սաղ ընտանիքով։ Սաղ մեջը գրին, որ իրանք գոմիկ են։ Օկեյ։ Խոսքի ինքը, քնիկը, հերը, մերը։ Օկեյ։ Դաժը քենին գրած, որ ինքը գոմիկա, իրանց թողել եք, ցավը տանեմ, ոնի ի՞նչ բա, որ իմ հետ է դիլ։ Օնո, ես ես ասեմ, սա նորամուծություն է, it's new test, սա նոր տեստ է։ Այժմ կգա այստեղ իմ օգնականը, եւ դուք ոնց որ ասած իմ օգնականի հետ պետք է հենց այստեղ հարաբերվեք։ Լավ, ցավը տանեմ, ես։ Արնոլդ, Արնոլդ, the day I got rid of the blues. Հանգիստ, հանգիստ, Արնոլդ, հանգիստ, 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 սա Արնոլդն է, ինչպիսին է ձեզ Արնոլդը? Ազեն ես, վատիկը չի, ա, օքեյ, նստաղոտ ա, էլի, ա, օքեյ, դե կարող եք արդեն սկսել ձեր հարաբերությունները, սկսեք, Ցավը տանեմ, ես ես մարդուն առաջի անգամ եմ տեսնում, դու ասում ես հարաբերություն ես, չեմ ճանաչում իրան։ Okay, no problem. Ես կարող եմ ձեզ տալ մի քանի վայրկյան ժամանակ, որպեսզի դուք իրար հետ ծանոթանաք, ընտրեմ, ծանոթացեք։ Հորս, արևան։ Ուր դու տղա ես, ապե։ Good. Շատ լավ։ Դե իմ կարծիքով արդեն ծանոթացավ, կարող եք սկսել։ Հորս, արևան, այո։ Դե խոսքի։ Արդ։ Լավ, խոսքի։ Պոնչո, այս հերիք չի ձար։ Նո, սա, սա կոնկրետ գործողություն չի, ավելի կոնկրետ, ավելի լուրջ։ Դե լավ էլի ցա։ Ինչ անեմ, որը։ Շատ լավ է։ Լավ, հերիք չի ձավը տանեմ, դաստատեշնի չի։ Դուք երևի ինձ չեք հասկանում։ Եթե դուք հիմա կոնկրետ գործողություն չանեք, ես ձեզ կուղարկեմ հետ Հայաստան, օքեյ։ Անը դա զաշա ռամկեքի մեջ ես դնում, ցավը տանեմ, հա։ Հալավ խոսքի։ Պոնչո, հա, հա, հա։ Հենց չի ցավը տանեմ, պեչատին հետ համ։ Հանգեր ջան, դուք ինձ չեք հասկանում, եթե դուք հանգիստ։ Եթե դուք հիմա կոնկրետ հարաբերությունների մեջ չմտնեք Արնոլդի հետ, դուք
Հոլանդիայի քաղաքացիություն չեք ստանա եւ կգնաք հետ Հայաստան։ Ինձ 100 հոգի մարդ է սպասում հերթի մեջ, ես բոլորին պետք է ստուգեմ այս պահին։ Կամ դուք կոնկրետ հարաբերություն եք ունենում Արնոլդի հետ, կամ գնում եք հետ Հայաստան, օքեյ։ Զաշ ջան, ինչ ասում ես, ասում եմ, ասում ես էլի դասնա թշնի չի։ Ինչ անեմ, կոնկրետ ասա անեմ։ Օքեյ, կոնկրետ։ Հիմա դուք պետք է Արնոլդի հետ համբուրվեք։ Քիս, ոնց լավ։ Ինչ եղավ։ Ես չեմ կարող իր հետ համբուրվել։ Ինչու՞։ Ես ընկեր ունեմ։ Այ մանկության ընկերը, որի հետ նույն ծոցում ենք քնել, մեծացել ենք իրար հետ, ես ոնց կարամ դավաճանեմ իմ գարուն աղբորս տրա հետ պաչվել։ Okay, thank you Arnold. Որտեղ է ձեր ընկերը։ Ընդը հերթի ամենավերջում կանգնածա։ Հանգիստ։ Okay, մենք կանենք այսպես։ Հիմա կկանչենք այստեղ ձեր ընկերոջը։ Դուք ոնց որ իրար հետ հարաբերվելով երկուսդ եք ստանալ քաղաքացիություն, okay? Այսինքն։ Okay. Ընկերոջը բերեք։ Արա գակ ջան, արա քուանեմ դու չգիտեի որ հերթես առաջ ես։ Արա խելես ջան, արա կյանք։ Wow. Անդերեք։ Այս սա ուրիշ բան։ Դուք երկուսը դե ստանում եք Հոլանդիայի քաղաքացիություն։ Բրավո։ Ջան, ջան։ Բանա քա։ Սա Երևանի օպերայի եւ բալետի թատրոնն է։ Մեր դասարանի Արմինեն մեկ անգամ եղել է այստեղ Շիկերի համերգին։ Սա Արնո Բաբաջանյանի արձանն է, ասում են նա շատ լավ մարդ է եղել։ Բայց երբ իմ փոքրիկ ապերիկը հաց չի ուտում, մայրիկս չգիտես ինչու ասում է, կեր, թե չէ կտանեմ այն արձանի մոտ։ Ինչու՞, չեմ հասկանում։ Սա Մեղեդիի անկյունն է։ Ամեն շաբաթ եւ կիրակի մայրիկս եւ հայրիկս վիճում են իրար հետ։ Մայրիկս ուզում է, որպեսզի մենք զբոսնենք այս շրջակայքում, իսկ հայրիկս ուզում է, որպեսզի մենք գնանք գյուղ։ Որն է տարբերությունը, չեմ հասկանում։ Սա Մատենադարանն է։ Մատենադարանը հայտնի է ամբողջ աշխարհով։ Երևի նրանով, որ այստեղ թխում են ամենահամեղ խմորեղենները։ Մայրիկս ասում է, որ ուտելուց հետո մարդկանց քունը տանում է։ Պրոշյան փողոցը դրա վառ ապացույցն է։ Սա Խաչատուր Աբովյանի արձանն է։ Ասում են, նա գնացել է եւ այլևս չի վերադարձել։ Տեսնես ինչու չկա Վանո Սիրադեղյանի արձանը։ Այստեղ ծնվում են երևանցիները։ Սա մեր քաղաքի ամենակարևոր ծննդատունն է։ Մայրիկս ասում է, ես էլ եմ այստեղ ծնվել։ Լավ, ժամանակը գնում է, իսկ ես դեռ այնքան բան պետք է տեսնեմ։ Այսօր Հայաստանը զարգանում է արագընթաց քայլերով, նորոգվում են փողոցները, կառուցվում են նորանոր շենքեր, գործազրկության տոկոսը պակասում է, ներմուծվում եւ արտահանվում են տարբեր ապրանքատեսակներ, կանաչապատվում են հազարավոր հեկտար հողատարածքներ, արտասահման ցինելը մեծածավալ խոշոր գումարային ներդրումներ են կատարում մեր տնտեսության մեջ, եւ չնայած մեր կյանքի արագընթաց քայլերին, մենք չգիտես ինչու կախված ենք մի կում թարմ հանքային ջրից։ Համաձայնեմ։ Բայց Հայաստանը իրոք զարգանում է եւ բարգավաճում։ Չէին սպասում ծրագրին նկարանող խումբը որոշեց ճշտել, թե կոնկրետ որտեղից է սկսում բարգավաճել Հայաստանը։ Պարոն Ծառուկյան։ Այո։ Պարոն Ծառուկյան, չէիք սպասում խմբի տղաներն են եկել ենք նկարանենք ձեր տանը դարպասի մոտ ենք ոնց գանք ներս։ Աբեր բան արեք դե, այդ դարպասից մի կերպ թռեք ներս։ Ատե մի բան ասեք, եկեք բասենի կանգառ ես ձեզ գամ դիմավորեմ։
Ya, varo akşamlar. Varo sabahlar. Haydi Amerika'sız bağlar mı ara? Gag zorganı silva amelin çoran ki, samelin çamo, amelin çoda vasabır. İç ağrılış kan abedik. Çe, mes peçi parun Tsarukyan ուրեմն ժողովուրդը ցանկանում է տեսնել ինչպես են ապրում մեր քաղաքական գործիչները, մեր բիզնեսմենները, դրա համար այսօր եկել ենք նկարանենք ձեր տունը, շնորհակալություն ընդունելության համար։ Այո, Գագի Սարուկյանը ապրում է համեստ, իր համար, ոնց որ իր տան մեջ։ Ինչ որ տեսնում եք էսա, ես իմ ժողովրդից ոչ բան չեմ տակցնում։ Էսա ինչ որ տեսնում եք ախպեր ջան, էսա ցավը տանեմ, էսա իմ տունը, ես ոնց որ էսա, եթե լավ չեք տեսնում ապրել, էս հերադիտակով նայ ապրել, լավ կտենաս։ Բարուն Սարուկյան, ինչ մեծ բասեին է։ Դու էլ դարձ ես նայում, բալը սենց նայտես ինչ մեծ է։ Էս ավեր, էս այմ տունը, խոսքերնակ ասենք թե, էս իմ սեղանի թենիսն է, ասենք թե ինի թենիսի գորդերն է, ասենք թե էսի ստադիոնն է, իմ նոր եմ սարգել, այստեղ երեխեքս են խաղում, ֆուտբոլ են խաղում, ասենք թե հիմա խաղում են Փյունիկի հետ, այդպես։ Պարոն Ծառուկյան, այսպիսի մի հարց, ձեր տունը գտնվում է Աբովյանի և Երևանի արանքում, բոլորին հետաքրքիր է, որտեղ է գրանցված ձեր տունը, Աբովյանում թե Երևանում։ Այո, Գագ Սարգյանի տունը գրանցված է ոչ Աբովյանում, գրանցված է ոչ էլ Երևանում, Գագ Սարգյանի տունը գրանցված է Գինեսի գրքում։ Այո։ Լավ, ապեր, ասնենք, ոնց որ իմ տունը ավելի մոտ եկեց ծանոթանանք տան մեջ, եկեք բարձրանանք, ես առաջարկում եմ լիֆտով բարձրանանք, որ չհոգնենք, չէ, ապեր, դուք որ հարգեք բարձրանում, հումոր եմ անում, էլ է, ոնց որ միսոտի շենքերում տենց հումորներ են, չանում, այդպես, ապեր, սիրում եմ ընդհանրապես հումորը, բանը, ինչ-որ ժողովրդական մարդ լինի, այդքան, ոնց որ ավելի հումորը, բանը, տենց ավես, հասանք իմ ամենասիրելի ոնց որ սենյակը, այստեղ Գագ Ծառուկյանը սիրում է հանգստանալ, ժողովրդի հետ երբ որ հանդիպում այդ հանդիպումից հետո հոգնած գալիս եմ, սենյակում եմ հանգստանալ, այո, էսի ոնց որ իմ ամենասիրած պատուանն է, այստեղից այս պատուանից երևում է մեր Մասիսը, մեր Արադլերը, մեր ժողովրդական, ոնց որ մեր ավելի դասից, այդպես, ուրեմն այս պատուանն էլ, ուրեմն տղաներին ասել եմ, որ այնպես անեն, որ այս պատուանից էլ Մասիսը երևա, այդպես, տղաները ասեցին, որ հնարավոր է, ճիշտ է, իրանք տարբեր կողմեր են, ոնց որ պատանները, բայց տղաները ասեցին, հնարավոր է, պարոն Ծառուկյան ասեցին, Շևջան կդնի, այդպես ավեր։ Պարոն Ծառուկյան, այսպիսի մի հարց, դուք ունեք հարևաններ։ Դե իհարկե, Գագ Ծառուկյանը ունի հարևան, Իրան։ Իրան։ Դե Պարսկաստանը էլի, Պարսկաստանը, Վրաստանը, ոնց որ Ադրբեջանը, բանը, Թուրքիան, տենց էլի, այդ այն հարևանները։ Սիրում եմ ընդհանրապես, ավելի ջնգիրասեր ամեն ինչ, բան անդե ժողովրդական, ոնց որ տենց ավելի։ Այդպես ապեր, լավ, ասենք մի սենյակները ցուստամ ապեր, եկեք, ուրեմն, այսի, ուրեմն, Պիկասոյի նկարնա, կողքը Վան Գոգի նկարնա, այս կողքն էլ, ուրեմն, բնականաբար դե Գոգենի նկարնա, եկեք դուս գանք բաղնեքից, եկեք բաղնեքից դուս գանք ապեր, այդպես։ Պարոն Ծառուկյան, եւս մի հարց, այս ձեր բիզնեսը գնալով ծաղկում է, աճում է, այո, անցամբ դուք ինչ կարծիքի եք այդ մասին։ Այո, այսօր իրո Գագ Ծառուկյանի բիզնեսը գնալով աճում է, գնալով զարգանում է, գնալով բարգավաճում է, բայց այդ ամենը չէ, ժողովրդի է, ժողովրդի համար, ժողովրդի։ Այդպես, թու, ապեր եկեք ես սեղանը փոխեք, ժարդվեց։ Այդպես ապեր, ամեն ինչ թող լավ լինի, իրա հորովը լինի, ոնց որ Գագ Ծառուկյանը սիրում, այդպես ամեն ժողովրդական, ես գիտես ինչն եմ ձեր ծրագրի սիրում, ավելի այդ բանը, չէ ինձ պասվում նա, չէ, այդ բանը, այդ որ իր աստղերը բաները իրան սարնարանը ծուց են տալ, այդ շատ ժողովրդական էլ այդ մոմենտը, հիմա ես սուրեմ ոնց որ իմ սարնարանը ծուց դամ, թող բոլոր դենան Գագ Ծառուկյանի սարնարանը։ Պարոն Ծառուկյան, այն մեծ դուռը որ կա, դա ձեր սարնարանի դուռն է։ Ճապեր, էդի սարնարանի լիֆտի դուռն է։ Հիմա ոնց որ ես առաջարկում եմ բարձրանանք խոլդ, ընդդեղից հետո գիշնենք սառնարան ու դելիկտերին ավելի մոտիկ ես կծանթանանք, եկեք լիվտով բարձրանանք, որ չհոգնենք, դու գոր հարգեիք հելում, ումոր եմ էլի, անում անցոր էլի, ոտեց ոսոր սիրում եմ, անում ինչ, պտի լինի համով, ոտով, ժողորդական ավելի, ինչքան մարդ անկեղծ է, ինչքան ոսոր իրան, տես պահում ատենց ժողորդական ավարայի, հասանք ոնց որ խոլդը, Գագ Ծառուկյանի սառնարանի խոլդը, այստեղ ոնց որ ծուրդա, ժողովրդի համարցում է, բայց դա ժամանակավոր բդույթ է գրում, ամեն ինչ լավ լինելու, իհարկե բարգավաճ Հայաստանը, այդպես, ես առաջարկում եմ հիմա իջնենք ոնց որ սառնարան, ուտելիքներին մոտիկից ծանոթանանք, ապեր, այս դահուկները հագի, ահա, պատրաստ ես, այո, դե գնացինք, ոպա, ահա,
Ուրեմն աջ կողմից ուրեմն դեն մեզ կալ բասեղենները, մսամթերքը ամբողջ, ուրեմն ձախ կողմից ձեր արջև բացվում շատ հիանալի տեսարան բանջարեղենները, կարտոֆիլը ոնց որ, մոտակա 3 շոպեն պանիրնա, պամիտորները զգուշ, պամիտորները, կարակը, կարակը, եվ եկա գոսոր հասանք գակ Սարուկյանի կենթանաբանական այգի։ Պարոն Ծառուկյան, ժողովուրդը գիտի, որ դուք առանձնատուկ սիրում եք, պահում եք առյուսներ, կարող ենք տեսնել մենք այսօր ձեր առյուսները։ Իհարկե, իհարկե, գանք Ծառուկյանը դե բոլորը գիտեն, որ սիրում եմ առյուսներ, հիմա ես սիրով ուզում եմ ներկայացնել իմ առյուսներին, ավները Ջեկիա, Ալեքսը, էսա, իմ շատ սիրելի առյուսներն են, դեպ, էսա, այ։ Պարոն Ծառուկյան, իսկ ինչպես եք իմանում, որն է եք և որը որց։ Ոնց, վրճոտը, ասենք թե, որց նա, դե ենք հաճարլել ինքսնիկյան, ոնց որ եքնա։ Այդես, լավն են, չէ։ Դինգո լարի, դինգո արիլը, այս այս սարդա։ Արև, արև դինգո ճան, արև, միարա, մի վախ, այդղա, առա ձերը, միարա, ձերը ձերը նա գիտես, չէ, միարա, դինգո, շեվը կասի նոր, արա լը բան միարա, ես կեզ կասեմ նոր, այս այմ սարդա, դե գիտեք, սարդին չեն սա� Այո, այո, սարդը դա հարուստության նշանա, իսկ մեծ սարդը ոնց որ վեց հարուստության նշանա, դավար չեն սարգասնում է, այլ ադե։ Չիշտ եք ասում սարդը հարուստության նշանա։ Կներեք պարոն Ծառուկյան, ես ինչ կենթանի է։ Սովորական ապուշ Բացի ոնց որ սարդից, առրուզներից էլի կենթայներ ունի գայք Ծառուկյանը, որին շատ սիրում է, ուզում եմ ներկայացնել մեծ հաճույքով այստեղ հրավիրեմ իմ մի տաղանդա շատ կենթանուն, որի բունը ուրեմն դրել ենք բանում այդ Սևանի տրասայի վրա, այդ ուրեմն այդ տրասայի վրով ինչ մեկին անցնում դառնում է, Սաղի պարոդյան անում է, ճիշտ է, իր պարոդյան, ես չգիտեմ ինչ պարոդյան է, բայց որ Սաղի կենթային Սաղի մեքենաների պարոդյան անում է, դի փաստա, հլար այդ մեքենաների պարոդյան։ Ասկացար չէ, ոտհմ առակ գնաց էլի։ Ես ոս որ մի կիչ ավելի մեծ ավտեր էլի։ Ավելի առակ էլ։ Ավրես, ավրես, հետ ասոր էտ վիլիսանդերը վերջում բատը տենց եղ ավելի էր, որ ժվորդական բան ստացվեց։ Ավեր, բայց ամենասիրան։Ես ամենասիրացը իմ ամենասիրացը ենտ, որ բարոդյան, որ անում ես կենթանին, որ մեն վատգիրացրեք, ասենք գրուզավիկ են, հին են կոմունիստի ժանակ են, հին գրուզավիկները չէ, որ լինում էր, չէ, ասենք վատգիրացրեք ատեղ կարտովիլները բարձած, տանում են մեր ժողորդին, գյուղերը, գյուղացիներին բաժանեն, ասենք դե ժողորդական ոնց որ ավելի դե։ Եվ… Ոնց որ այդ գրուզավիկը, ոնց որ տենց այդ տրասայով տենց դժվար բարձրանում, ասենք այդ գրուզավիկի բարոդյան շատ լավ անում, հլար այդ գրուզավիկը։ Այն, այն… Այսին խոտա տալ էլի տենց։ Հասկան մեջ է, որ հասկան ես կասես։ Հասկացալ։ Շատ հետացքիր ես, շատ հետացքիր ես, շատ իշտայի դուրս գայց, շատ շորորդական կենթանյան, շատ ավանական, այդ է լավ էլ է, առատ է լավ էլ, առատ է լավ էլ, առատ է լավ էլ,
Պարոն Ծառուկյան, էս էլա ճանչ։ Դո չէ, ասեն Հայկո մկոյի մեջ է Հայկոն, ալ գնայան արա։ Եկելա փողմողա ուզում երև էլի։ Այո։ Հեսա դինգոն կսատկացնի, դինգոնը սատկացրի այդ Հայկոին։ Ասա բեր, ինչ կարա պետք, ինչա պետք, ավեր ասա։ Շնորհակալություն պարոն Ծառուկյան, մեր հաղորդումը մոտենում է ավարտին եւ վերջում կցանկանայինք մի այսպիսի հարց տայինք ձեզ։ Դատրեմ ապեր դուր մի վախի։ Լավ Ծառուկյան։ Պարոն Ծառուկյան, ինչ կանեիք, եթե ունենայիք 1 միլիոն դոլար։ 1 միլիոն դոլար։ Ոնց ինչ կանեի։ Կտխրեի։ Շնորհակալություն, պարոն Ծառուկյան, հաղորդումը ավարտվեց եւ վերջում կցանկանայինք մեր հաղորդման հովանավորների անունից ներողություն խնդրել ձեզանից։ Ոչինչ, ճապեր, ոչինչ, ոչինչ, բոլորը դել պատահում է, ապեջան, հլա արեք դնեմ ինչքանա փոխվետ, գլայկեք, գլայկեք, հլեն Հայկոյին էլ ասեք թոգա, հլեն Սարդը բարեր, ասեք թոգա, ու մի շամ պետք է Շարունակելով անլուրջ համերգը, ասեմ, որ մենք հայերս շատ հաճախ ընկնում ենք անհարմար իրավիճակների մեջ, բոլորը տեղելա։ Հիմա մի անհարմար իրավիճակ, որը մենք ձեզ կներկայացնենք, իհարկե տնից տեղից հեռու, բայց պատկերացնենք մի այս պատկերացեք այսպիսի մի վիճակ, երբ գնում եք մի ինչ-որ հեռու բարեկամի կամ ծանոթի թաղմանը եւ չգիտեք ում ցավակցեք, ու ընդհանրապես ինչպես ձեզ պահեք։ Այդ հայը թե արդեն շենքը գտել են, պրոստը բազից դա չեմ հիշում, էլի։ Հաստես մեկից քարծնեմ ոնց էլնի, հա։ Հա։ Հանան դե ինչ-որ թաղում այս է թաղման ժողտից է քարծնեմ, էլի։ Հա, դե այսօր իրիկունը տժում ենք, չէ։ Դե լա, դա, հա, դա, հա, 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 հա։ Չկա, պեր, չկա, էլ, չկա։ Ինչի՞ս մացավ։ Քնես շիզ արտեց ապեր։ Երգիր է երգիր, չէ ախպեր, չէ ախպեր։ Քեզ ինչ էր գալի։ Պապս էր ապեր։ Ցավացում եմ ապեր։ Ցավացնում ես ապեր։ Ցավացնում ես ապեր։ 20 տարի առաջ ապեր։ Ասեց, մի օր կմեռնեմ, սրտերի դարդ կլինի։ Զգում էր էլի ախպեր։ Գիտեր ապեր, գիտեր։ Իմաստուն մարդ էր։ Կյանք։ Հա, որտե՞ղ թաղելու։ Որոշինք գերեզմաններում ապեր։ Ճիշտ է դա։ Ճիշտ է դա։ Ճիշտ է, ճիշտ է դա։ Հա, չենք ապեր։ Հա, թաղում է երբ, հա։ Դե մի քիչ վրաս էինք ապեր, երեք պանիխի դանու յոտն արինք, այսօր երկուսին տաղումն ու 40-ն ապեր, իրիգունն էլ տարին ապեր։ Ճիշտ է դա։ Տարին իրիգունն էլ ապեր, տարին։ Հա, որսինք ապեր։ Ես ինչով կարայի օգնել էլի։ Սաղարածա ցավը տանեմ, հայացած ես։ Կարող եմ մի բան առաջել ես արածած ասացի։ Լավ ապուր։ Ահա։
դեպքում միա թեմայից դուրս հարստամ էլի դուրապես դուր ես Ստեփանյան արտակեն սպաձես դստեվոր նա ես երապեր ինքն ամահացեց հավատանը Աբեր ես ինեգադի ունեմ բժիշկ Ստեփանյան արտակը էլի Պապս երապեր կորցրինք կորցրինք գնաց աբեր Ուրախ մարդ Ճանաչում էիր աբեր Ցավակցում եմ, ցավակ տարեմ, ցավակցում եմ, ցավակ տարեմ, ցավակցում եմ, ցավակ տարեմ, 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 ցավակ տ
ոչի երկիշները ունեն հիմնականում ուտելիքային մականուններ, օրինակ ֆիլե, գոջի, տոտիկ։ Այ եկեք պատկերացնենք, եթե մեր էստրադայի աստղերն էլ ունենային ուտելիքային անուններ, ինչ կստացվեր։ Կստացվեր մի հետաքրքիր սեղան։ Ուրեմն, Համեմ Գևորքյան, մայոնեզ Մարգարյան, ֆարշ Հայկոլա, Արաղ Գևորքյան, Գաթա Սիմոնյան, Պոպոկ եւ Պնդուկ Արշակյաններ եւ իհարկե Շպրոտ։ Այս ամենը լավ ուտելուց հետո պետք է մի լավ Մարսեն Գրիգորյան, որից հետո սեղանը մի հատ խոնավ շորով Սրբուհի Քեքեջյան։ Այսքան խոսեցինք ռեստորանների մասին, ինչ ենք ցուցադրելու։ Պատկերացրեք Երևանյան մի ռեստորան, գիշերը ժամը 1-ն է, երաժիշտները գնացել են եւ հանկարծ ռեստորան են գալիս շատ կարևոր հյուրեր։ Դիմավորեք։ Մատուցողներից ով կա, տղեկ ջան, մի հատ եկեք։ Տղեկ, հավաքվեք այսօր, ինձ վիրուտ չատ պետք է անեք։ Ասա Շիր ջան, ի՞նչ կհարցնեք։ Երաժիշտները գնացել են թարսի պես լիքը կլիենտ այդ էլ լցվել։ Եթե երաժշտություն չլի, թողնելու են գնան, խայտառակ են գնել ու տղեկ ջան, օգնեք։ Շիր, բայց մենք մատուցող ենք, մենք հո երաժիշտ չենք։ Ցաները տանեմ էտի շկապուն, ելեն նստեք այդ գործիկների մոտ։ Նստեք, լցեղավորվեք։ Դուք ինձ այսօր օգնեք, ես պարտ դիտակ չեմ մնա, էլի, հələ։ Այդտեղ ի՞նչ կա այդ գործիկի մեջ։ Ես ջան, ոչ թե ես սինթեզի մեջ մենակ պատրոն դաշի եկնա։ Շատ լավ, պատրոն դաշտ էլ նվագում ենք, տղեկ ջան, եկեք սրանից սկսենք, հետո մի բան կանենք։ Բարի երեկո, սիրելի տիկնայք եւ պարոնայք, Եղնիկ ռեստորանային համալիրը ողջունում է ձեզ իր հյուրընկալ պատերի ներքո։ Եվ մենք սկսում ենք մեր երաժշտական ծրագիրը բոլորի կողմից սիրված պատրոն դաշ երգով իհարկե, որը կկատարի մեր բլոկիստը, խնդրեմ։ Ապա շեֆ ջան, ես պատրոն դաշի մենակ առաջի տողերը գիտեմ, շեֆ։ Շատ լավ, սկսի, հետո մի բան կստացվի, գնաց։ Պատրոն դաշս կապել եմ, բեղերս օլորել եմ, բակերս կարճացրել եմ, մազս գծով սանրել եմ, փայլուն կոստս հագել եմ, ծիծակոշիկ առել եմ, օձի գոտիս կապել եմ, ոսկի ատան դրել եմ, ալեմյում երգել եմ, ադամանդը ստացել եմ, գնալով զարգացել եմ, սուպերստար մասնակցել եմ, օրինացից հելել եմ, բարգավաճ ես մտել եմ, հետո ես ստոպ, շատ լավ, շատ լավ։ Տղեկ ջան, շատ լավ, շատ լավ, չեք պատկերացնում կլիենտների դուրը ոնց է գալի ձեր երգը։ Տղեկ ջան, զակազ ունենք արդեն, Էմին Դավիդովի երգերից են, ինչ որ ոյ քորա շեֆ, շեֆ, քեզ ասիկ մենակ պատրոն դաշնա, ինչ Էմին Դավիդովից ոչ բարդ գիտենք, ոչ երաժշտություն։ Իսկ հիմա մեր սիրելի հյուրերի համար կատարում ենք Էմին Դավիդովի երգերից մեկը, որը կատարում է բաս գիտարիստը։ Արի տղա ջան, արի ցավատան, արի, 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 արի,
Շեֆ, ասում եմ մենակ պատրոնդաշ տանդեմ։ Դե մի բան մտածի էլի, գնա։ Պատրոնդաշս հանել եմ, մազերս գսգսել եմ, ոտերս թրաշել եմ, մանիկյուրս գսել եմ, գեյ մեջ ինքանգնել եմ, տղաներին խաբել եմ։ Ապրես։ Ինչ անեմ։ Ապրես։ Ամենես սավատանը, որ ուզում ես կարում ես, էլի տղեկ ջան, հենց այսենց էլ շարունակում ենք։ Այսենց էլ շարունակում ենք ամեն ինչը լավ անելու։ Շեֆ ջան, բայց երկար չեն կարա ձգենք, դե մենակ պատրոն դաշն ասում եմ։ Շեֆը մտածել է ամեն ինչ, մտել է մուզիկանտների սենյակից այս դիսկը բերել են, բոլոր երգերը կա, հələ դիր տղա ջան։ Սիրելի հյուրեր, շարունակում ենք մեր երաժշտական երեկոն, հիշեցնեմ, որ ցանկության դեպքում կարող եք պատվիրել ձեր սիրած երգերը։ Այ այս ջրա վարասի ախբեր որ կանք պատվիրենք ուժ հա այս ձեր ցավազարեմ ձեզ ջան ես ձեր յանքին մերը ախբեր ջան ալ ոնց եմ ես ձեզ սաղիդ գյուլելու եթե հենց հիմա եմ ուզած երկը շիեկեք հիմա ուշադրել եմ ինչ եկեք երկում ձուկ ալ միած կորած ախբեր ունեմ էլի Մի օր առավոտ շուտնից դուրս եկավ, այլևս չվերադարձավ։ Ապեր տելևիզորում ռեկլամ տվինք։ Ասինք ախպեր, որ կորելա Նուբարյանը, որ գտնի կեսի Իրաննա։ Բայց ախպեր տենցը ոչ մեկ չբերեց ախպորը չտվեց հետ, ես դաժե միջև ես որ կասկծում եմ, որ ինչ-որ մեկ ախպորս կտել է ու լրիվ իրանապահ է։ Հմի, ախպերս համար իմ կորած։ Մի հատ լավ երգ եք ասեմ։ Ցավը տանը, բայց կորած ախպոր մասին երգ չկա ներ Նուբար Նուբարյան, չէ՞։ Հա, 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 հա։ Ճիշտ ասում։ Հա։ Լեսին է մանկական դհոլ։ Հենց հիմա կորած Նուբարի մասին երգ եք երգում։ Հա, բայց լավ, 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 լավ։ Տարածել է այս աշխարը, ծարածել է օգուտքը, չեմ գտնում իմ լավ Նուբարին։ Արա այս ուրիշ բան ծավատան եմ, այմ առատ ես չունիքը։ Լեսին է, ստես զուկանը որդ է, ընդեղ արենք աղպր ջան։ Ինգր կոնքրետ ասը։ Ընդեղ։ Չո, աղպերություն։ Ախպեր է շոմ է։ Ես չիք։ Որը մի արա, ոնց եք տղեկ ջան։ Մի հատ վերջացրեք հելա։ Տղեկ ջան շատ լավա, ուրեմն մի հատ հավաքվեք, մի հատ շատ կարևոր բան ունեմ ձեզ ասելու։ Ուշադիր նայում եք, թե հանկարծ դահլիճի կողմ չնայեք, ուրեմն այ այն սեղանի մոտ նստած են Ղարաբաղցիները։ Ոայ քորա։ Հանգիս։ Մարդիկ իրենց համար նստած են, ուզում են մի հատ Ղարաբաղցիների մասին նոր երգ լսել։ Բայց որ բան չլնի էլի։ Ինչ։ Նույնը չլնի էլի, ասենք բանը չլնի, Ստիպանակերտը չլնի ու Ղարաբաղցին չլնի, ինչ որ նոր երգ էլի, շաբլոն չլնի։ Հա, բայց շեֆ, հետ այդ բերեխոդից ես գրանից ախպեր։ Այդտենց երգ չկա, բացի այդ երկու երգից, այդտենց երգ չկա իրաց մասին։ Տղեկ ջան, դուք երևի լավ չհասկացաք, հա, ասում եմ իրանք Ղարաբաղցիներ են ու ուզում են ձեզ համար սպեցիալն դա։ Ախր շեֆ։ Շատ լավ, տղեկ ջան։ Շարունակում ենք, շատ լավ, մտել եք դերի մեջ արա։ Շեֆ, մի հատ բան ասեմ, էլի։ Մի հատ երկ կպցրու շաբաշով մի երկու կոպեկ փող ասած։ Ճիշտ ասում։ Տղեկ ջան, հարց չկա, բայց մի քիչ ուշ, հիմա պատվեր ունենք, մայրիկի երգն են ուզում լսել։ Մայրիկի։ Մեր հարգար ջան, յուրերի համար այժմ կկատարենք մայրիկ երգը, որը կկատարի։ Օ, է, սա, որը կկատարի։ Մեր սիրելի բաս գիտարիստը։ Ոայ քորո։ Բարևը գիտես, չէ՞ տղա ջան։ Վերջի տողը չեմ հիշում։ Դե, գրած, մի բան մտածի։ Այս կյանքից հոգնած, ողջ աշխարհն էր քնած, արթուն էր միայն մայրս,
նա կոֆեր խմել։ Արա ես չեմ ջրագում, արա ես մոր մասի եկել լրիվ ռեպ եք սարքես դարա։ Ջագի ժորիս պրոքի մրոքի եք անում, արա ես ինչ արա։ Ապես, ինքը մեղավոր չի, ես եմ մեղավոր։ Լսի քեզ ինչ եմ ասում, տղած ջան։ Հիմա եթե մոր մասի երկրի շոտ կիրա վերջով չի երկեցիր, ես պիստոլետով պրիչոս գետ կճանցնել եմ, ժոգիր։ Եղավապես։ Ներմը գնացիր։ Արդուն էր միայն մայրս, նա մուրապա էր պակում։ Արա չէ։ Մի վարկյան։ Արդուն էր միայն մայրս, ինտերնետ էր մտել։ Արա վսոր, հենց հիմա պշասում եմ պիշոս գետ գնելի։ Մի վարկյան ապես։ Վերջի ժան։ Արդուն էր միայն մայրս, մայր աստվածը մեր տան։ Չոր, բրավո, ապրել։ Այսի աղբեր ժան, ուրիշ բան, թե չէ պտի իզուր տեղը սաղիտ խմպե, եթայիք հավայի նստեիք։ Լսիլա դեհոլ։ Ստեզ դու քան է որ, է։ Ընդեղ արենք, աղբեր։ Ընդեղ քյան գրել ասել։ Ընդեղ։ Ժու աղբերություն։ Արդեն մի արարացնում։ Ատելա ջան, այդտեղ մի կրվեք, լավ զակազ եմ կպցրել։ Ուրեմն մշակույթի նախարարությունից այնտեղ նստած են։ Մի քիչ խմել են, ուզում են Անդրեյ են Եվրատեսիլի երգը լսել։ Բայց ոնց որ մի քիչ ձևափոխված ժողովրդական ավելի տեսքով, մի քիչ ավելի հայեցի։ Դա հնարավոր է։ Հնարավոր է, հնարավոր է։ Տղաներ մի հատ հետ եկեք։ Մի հատ շեֆը տեսեք ինչա բերել։ Ես քեզ հավատանեմ։ Էս ո՞մա։ Ո՞վա։ Հոփ, դավայ։ Դա հնարավոր է։ Մեր սիրելի հյուրերի համար, մշակույթի նախարարությունից, մեր սիրելի բլոկիստը, հանգիստ, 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 Անդրե, Արմենիա. Շուտելի շուտայքա, իտատի որ լավ, շուտայլի շուտայքո, իտատի որ լավ, living for you, living for you, living for you, living for you, living for you. Because I love you. Ջան, շատ լավ, ես միշտ կարող եմ, շատ լավ, տղեկ ջան, մի անգամից մի հատ ուրիշ զակաս, փողերը արդեն վերցրել եմ, ուրեմն բժիշկ տղեկ են, ու ռոլեկ տղեկ են, էլի, բան են ուզում լսեն, Թաթայի երկրից մեկը, մեր սիրելի բժիշկների համար, Թաթայի երկրից մեկը կկատարի, բնականաբար կկատարի բաս գիտարիստը։ Հետը շեվ վրս խոսակցուն ես բեր։ Արի, խարեպ ես կու հետ եմ չմտացես։ Կլուխըտ կարաս, չէ շարժես։ Դե գնաց։ Ես բժիշկ եմ, լավ տղայ եմ, պոլիտեխնիկ ավարտել եմ, անհնար է համբերել եմ, անալիզներ ընդունել եմ, ախր ես ինչի բժիշկ դառամ։ Շականակագեղծ գեղծ, շականակագեղծ գեղծ, շականակագեղծ գեղծ, շականակագեղծ, շականակագեղծ գեղծ, շականակագեղծ, շականակագեղծ գեղծ, շականակագեղծ գեղծ, բրդամ։ Ա, ռապեր, ես հատ չէ որ Ախպեր, բան չենք հասկանում, ծավը տարը։ Ամ միտ ինտել է։ Հետ որ երկնա, ապեր, չենք հասկանում։ Ամ միտ ինտել է։ Ինչ միտ ինտել է։ Ամ միտ ինտել է։ Մի նրմենոցի։ Միտ ինտել է։ Միտ ինտել է։ Բավ, բավ, հարպազան։
Ցավոք մեր երաշտական ծրագիրը ավարտվեց, բայց եթե կացանկություն կարող եք վճարել եւ երկիշները կկատարեն ձեր սիրված երկերը։ Բարի օր ձեզ, ապը։ Բարի ձեզ։ Ապը մենք թիկնապահ տղեկ ենք։ Ոայ քորա։ Արա։ Սուսմանա արա։ Արա մի արա։ Եվ ու մեր մամենտով մենք ուժեղ զակաս ենք ուզում տանք։ Շատ լավ, ինչ երկ։ Ընց լախրանից էլի մեջ երկը կարակ նվագեք։ Իհարկե։ Մեր ուժեղ հյուրերի համար այժմ գնջի Whitney Houston, vole ke Katarin. Vole ke Katarin bas gitarist. I love the chefy. Chef mi kapik hopet yanin gelen. Hadi cherka es chigidan. Hadi sev sev aghchik elis es yerkuma kan. Ich anum. Kapchuni tgek yet mi at tsanotatsi mi at hop. Տղեկ ջան, շատ լավ է։ Կլիենտները կամաց կամաց ծրվում են։ Ոնց որ վերջի զակազնա, փողը արդեն վերցրել եմ։ Ինչքան։ Մի վարգան։ Ինչո՞վ։ Երկ չեն ուզում, ուզում են բան, ֆոկուս։ Ցավը տանում հազիվ երկում ենք ոնց ֆոկուս, ինչ ասում արա։ Տղեկ ջան, չհասկացաք, հա, ասում եմ փողը արդեն վերցրել եմ։ Մեր սիրելի հյուրերի համար։ Ոյ քորը։ Այժմ կկատարենք սուպեր կրկեսային իլյուզիոն ֆոկուս փոկուս։ Որը կկատարին Մի արարա Բոլորի կողմից սիրված մանկական դհոլը Ահա դե Մայստրոյին հաջորդ համարի համար պետք է օգնություն դահլիճից։ Օրիորդ, խնդրեմ դուք բարձացեք բեմ, խնդրեմ, այո։ Եկեք ծափարենք այս համարցակ օրիորդին, խնդրեմ։ Ծափարությունները։
չկանում չոտ գիասիք, կարը ինչ որ աղջիք են գնում գալի բաժակներ են տարերը, արե ձզմծրի կարը սաղատարը դուա, Ale chbět, ach, běžá, ježi. Ale nevíš, že na to jdeš dům, jsi chpěla. Ale půjde si nesu nic, tady, ne, ne. Ale až se umíče z báce, tady mu komar hangi z měry, ježi. Ինչպես ասում էր Քվենտին Տարանտինոն, եւ այսպես ամեն օր մայրամուտից մինչև լուսաբաց։ Շնորհակալություն, շնորհակալություն ծափարությունների համար։ Եվ ինչպես տեսնում եք, մեզ սպասում է շատ հետաքրքիր շարունակություն, բայց նախքան այս ամենը մի այսպիսի թեմայից խոսենք, որ ցանկացած մարդու համար կյանքում գոյություն ունեն հեղինակություններ։ Եվ տարբեր տարիքում այդ հեղինակությունները տարբեր են։ Օրինակ փոքր ժամանակ շատերի համար հեղինակություն էին հանդիսանում մեր ուսուցիչները։ Մենք չենք պատկերացնում, որ մեր դասատուններն էլ կարող են, ասենք, հաց ուտել կամ, ասենք, գնալ զուգարան։ Իհարկե տարիքի հետ փոխվում են պատկերացումները հեղինակությունների մասին։ Օրինակ, ժողովրդական արտիստ Արտուր Ութմազյանին անհնար է պատկերացնել խանութում որևէ բան գնելիս։ Երևի դա լինում է այսպես. Ինձ խնդրում եմ, մեկ հաց տվեք, երկու տուփ գառնի լայց տվեք, պանիր տվեք սառնարանից այդ վիթխարի, ոչ չանախը չէ, լորի, մեկ կիլո երշիկ տվեք, կիլո հարյուր, ոչ մի կտրեք, տվեք, տվեք կիլո հարյուր, կիլո հարյուր հետն էլ տրեք մի տուպ ալյուր, և այդ ամենը պատատեք հարկավ, և այս կամ այն, կամ էլ մի գուցե այն տոպրակի մեջ տրեք, Ձեր ծափարությունները Հովհանես Ութմազյան, անդրադառնանք խոստացածին, և բնականաբար ոչ մեկս էլ չենք պատկերացնում, ասենք, Արտուր Ութմազյանին ստրիպտիզ ակումբում, չնայած ասենք, որ հաճախում են մեր Հայաստանի ստրիպտիզ ակումբներ տարբեր տիպի, տարբեր խավի, տարբեր ճաշակի մարդիկ, հաճախում են գյուղից, հաճախում են քաղաքից, իսկ թե ինչ է լինում, 7.5-ը ներկայացնում է, դիմավորեք. Ինչ եք ցանկանում? Քիրա! Ոչխարի մածուն ունեք? Ոչ. Ուզում եք? Ամաղթից ես ասում է, Քիրա ջան, մեղացիլ մի, մեր ընկերը քիչ շլուղջյա. Քիրա, կյասար իրեք հարդ կոպ է բեր, տղեք դուք ինչ եք ուզում. Դուք ոնց որ չեք կողմնորոշվում, ես մենյու վերցրեք, տեսեք ձերս ինչա պետքա։ Տեսնանք։ Քիրա, Քիրա, ես որ գրացա, ինչա գրաց,
Այմ արդեն ատվրում ինձ է։ Ալանա ինչ ագրաս։ Սիրամիս։ Այմ արդեն, իմ ացանք, մեզ բերը մեզ, ինչպես միշտ։ Այսինքն կրչիկ, աջապ սանդալ, ոս բաշ էքսիորվա պրթած բրշ։ Հա, կիրաս։ Բա դեսերտ ինչ եմ բերում։ Քիրաջան, դեսերտ բերում ես պլիտկա, դերբի։ Գիտեք ինչ, դերբին վերջացել ա։ Է, հետ ենդ։ 98 թվականի։ Է, ասում է իստեղ պգանք ես ոպեք։ Ա, այսի ոպեք չէ։ Ա, շուխուր մի արեք, հոտոք կեղացի չեք։ Ելը մի հատ ուշադիր սնասն է։ Տղեք, դուք ստեի չեք անում։ Է, էկել ենք։ Էկել ենք։ Տղեք, որ գեղից եք եկել։ Է, մերը գեղջի, մերը քաղաքա։ Է, բայց էտ խոչուչ էտ Պուշկինի դեմքի ինձ ծանոթ է։ Սրան հաստատ Զորի Միրոյի մեջ ես տեսել։ Ապեր, ապեր ջան, անունդ ո՞նց է։ Անուշավան։ Ընկեր ջան, չեմ արցնում, որ դես ապրում, ասում եմ անունդ ո՞նց է։ Լսի, դու, լսի, կրիվ տես մանգալ, թե դու խով տղա ես, եկ կնանք դուս ադինադին կրվենք, է։ Չէ, նորմալ է, նորմալ է, նորմալ է, նորմալ է, Վեր ճան, ուրեմն նա ինչ ես անում, մեր կոմից տղաներին հյուրասիրում ես։ Երեք հատ մարտինի։ Մարտինի, հա։ Տղեք։ Բայց մեկա քեզ ասեմ, այդ խոճուճի դեպքի ինձ ծանոթ է, հա։ Սրան հաստատ ոչխար ծախելուց ես տեսես, գում ես ինչ հոտա գալի։ Այ, տղեք։ Ես բրեքները դի չեք ցանել։ Ցորեն եք ցանել, ապեր։ Եկոպ։ Դեզադոր եմ ցանել, դոլար։ Դոլար։ Տղաները ձեզ հյուրասիրում են։ Ես ինչ հա։ Մարտինի։ Մարտինի։ Մարտինի ինչը։ Սկսումա, ծրագիր։ Հարգելի բարեկամներ, այժմ ձեզ համար կպարի հենց նոր Ուկրաինայից ժամանած պարոհին։ All that I have is all that you've given me. Did you never worry that I come to depend on you? I gave you all the love I had in me. Now I find you lied, and I can't believe it's true. Wrapped in our rooms, I see you across the street. Աշանավ չիկ ճորդովեցի։ Կատա պավլ է, լասրան կանչի։ Քիրա, հեն քիրա, եկ միստի, եկ թի քիրա։ Ասի պավլ է, տենցով աղշիկ կանչըմ, հո դու չոբան չես։ Չաբան եմ, բա ինչ եմ քիրա։ Տենց ոնց են կանչըմ, քիրա, քիրա, Jak myste! Jak myste! Mahi mahi che manelo! Poch pati tas, ish pati anes! Motas 100 dolara pas dachin, chem talu! A tu nes kidam ish che manelo! Absosa chem talu! A tu la shakan! Hartakats! Oi when your soul is torn in two. Oh, I just
Զնացի, աշխարհ տեսած մարդ է։ Պավլե, Պավլե, հլը ես ճորթանից հարցրու անունը ի՞նչ է։ Հանգես։ Դեմուչկա։ Как зовёт? Наташа. Наташа? Ինչ ասում? Հերախոսի համար նա տվել։ Յա։ Տղեկ։ Աշկես խատարակ եմ ալամ։ Այ տղա։ Տղեկ։ Խայտարակ ալա։ Յա։ Ատե ջան դամի։ Հողեք ես էլ պտի խայտարակ կլեմ, ուր է ստանում էդ կոքորի։ Մեկ ես խայտարակ կլեմ, ոս աղես խայտարակ չէ կլեմ, գնացիք տուն։ Դրեք, գնում եք ձեր գեղը։ Այդ ոլարվանից Սայատնովա փողոցը գեղ դարավարա։ Ենորվանից ապե ջան։ Եբ դու Սայատովայի վրա տուն առար։ Եղա։ Այդ դուք էլ դեզ սատմի տվեք է, մենք ձեր քաղաքի դիվիժենիներիցը ձեզանիցը լավ գիտենք, հա, ապերո։ Լսեք, կարողոք է, մուզիկա, մեր սիրածը, վայքը, գնաց։ Ապրիտը։ Է։ Ապրիտ եմ, որ քեզ սիրեմ, պրոշատ պատպաչեմ, ու ձերդ միշտ ես բռնեմ, ցավերդ ինձ վեր ունեմ, սիրեմ, քուրդուրեմ, ճեվդ կամ վեր տեսնեմ, երջանկաստ եմ միշտ քեզ, ահա ասեմ. Իմ կշտին փայլես դու, իմ թագուհին ես պրինց ես, երթվի որ իմնես կուզենամ համակուրս լնես, դանեմ եղե գնացոր, ժնջեմ շահեմ խնձոր, նստած ես կամիկին, փչում ես վազնյակը, փայ։ Մեր քաղաքի հանրապետական մարզադաշտն է։ Վերջերս հանրապետական մարզադաշտը մեկ օրով դարձել էր բարգավաճ մարզադաշտ։ Սա գումի շուկան է, ինչն է հետաքրքիր, շուկան կա, իսկ գումը ոչ։ Սա մեր քաղաքի կրկեսն է, այստեղ անցնում են շատ հետաքրքիր ներկայացումներ։ Ցերեկը մայրիկների և փոքրիկների համար ներսում, իսկ գիշերը հայրիկների համար դրսում։ Սա մեր կոնյակի գործարանն է, տեսնեսումն է։ Այստեղ գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը։ Մարդիկ իրենց ոտքով գալիս հասնում են այստեղ, փող են վճարում, և ինչպես հայրիկս է ասում, որպիսի նրանց խփեն։ Ինչն է զարմանալին, երբ նրանց չեն խփում, նրանք տխրում են։ Սա օդանավակայան տանող նոր ճանապարհն է։ Այն վերանորոգեցին, երբ Հայաստան եկավ Ժակ Շիրակը։
Տեսնես Կոմիտասի պողոտան երբ են վերանորոգելու, երևի երբ Կոմիտասը կգա։ Շարունակում ենք։ Այսօր բնականաբար չենք կարող չխոսել հեռուստատեսությունից։ Մեր հեռուստատեսությունը գոյատևում է Գովազդի և Հովանավորների շնորհիվ։ Այդ ամենը այնքան է մտել մեր առօրյան, որ նույնիսկ փողոցում կարելի է հանդիպել այսպիսի դեպքերի։ Ներեցություն չեք ցույց տա ոնց անցնեմ Պուշկինի դպրոցի մոտ։ Ցույց տամ ցուցադրման Հովանավորն է Մասիսի ապակու գործարանը։ Հովանավորները տեղ են գտել նաև երկերի մեջ։ Օրինակ, քեզ կասեմ գլխավորը։ Գլխավոր Հովանավորն է Արմավիրի ապակու գործարանը։ Օգտվելով առիթից ուզում եի շնորհակալություն հայտնել մեր համերգի Հովանավորներին։ Ձեր ծափարությունների ներքո մեր համերգի Հովանավորներն են Grand Tobacco, International Massis Tabak եւ Grand Kenzi ընկերությունները։ Շնորհակալություն ծափարությունները։ Շարունակելով հեռուստատեսության թեման, ասենք որ հայկական հեռուստալիքներից շատերը կրկնօրինակում են Արտասահմանյան հեռուստահաղորդումները։ Բայց կա ընդամենը մեկ, մեր սեփական հայկական հեռուստացրագիրը, որը կրկնօրինակել է թուրքական TRT3 հեռուստալիքը։ Խոսքը իհարկե ԱԼՄ-ի շոկեքարշի մասին է։ Ողջունեք։ Սալամ ալեյքում, սիրելի սեջիլար։ Իստե վե պարավոր շող գիշեմ յորում։ Վե բիր գոնախլարդու, Ֆատիմա խանում, Ֆատիմա խանում։ Սալամ ալեյքում, Ֆատիմա խանում։ Ալեյքում ասալամ, Մուստաֆա էֆենդի։ Ֆատիմա խանում, իստե յորում վշիմ յորում մնում։ Ֆատիմա խանում, Անկարա մնում։ Անկարա մնում։ Անկարա, Անկարա, Դուրբուրդուլիա, Դուբարա։ Էվետ։ Գրուտ իդլար։ Մուստաֆա էֆենդի, իշի ասյորում պիկիշյորում։ Ich sag dir doch, et Mustafa Efendi grüßt dich. Ve. Also, Fatima Hanım. Mustafa Efendi. Fatima Hanım. İstanbul, Duşeşo Çokum. Evet, İstanbul Duşeşo Çokum ve Vavroslar. Հոմանիշլար, ռադլի։ Հանե։ Ֆատիմա խանում։ Հոմանիշլար, ռադլի, ռադլի։ Դիգե Մուստաֆա։ Ֆատիմա խանում։ Մուստաֆա էֆենդի, քալլա պարավ նաֆթալին պիշյորում։ Բիգիսյորում, բիր իշմար։ Շուստրաբարավ իշեմ է արը։ Եվետ, եվետ, բիր իշմար, բիր իշմար։ Հոման իշլար ռադելի։ Սը։ Ի։ Վե։ Կը։ Եվետ, վատնեմ ախանում։ Հոման իշլար ռադելի։ Սիկ։ Սիգարետ։ Բյուն դե սիգարետ, Ֆատիմա խանում, մազգավատ ատակ պիշի մի օրեմ, հոմանիշլար, ռադելի, ռադելի, սիգ։ Պիշի մի օրեմ կես, սիգարետ։ Ֆատիմա խանում, ախր սիրելի ես, ես ես ասում եմ ռադելի, հոմանիշի ես դուք ինձ ասում եք, սիգարետ գիշի մի օրեմ պիշի մի Kalla paraf naftar il Mustafa Efendi. Bişimiyorum. Normal işmar.
Evet. Normal Esmer. Bekleyin. Budin efendi. Budin efendi. Sağ karşı bile efendi. He? Sik. Bekleyin Budin efendi. Sağ karşı bile efendi. Bekleyin bir güzel. Normal Esmer Mustafa efendi. Bekleyin. Evet, evet. Evet, normal Esmer. Futbol. Bekleyin. Zidane. Zidane, geçiriyorum. Materazzi. Materazzi görüşmüş. Kalla kuruş. Suca, Zidane, sik. Mustafa Efendi bir kişiyorum, kendi bana bir kişiyorum, bir kişiyorum. Zala yok kişiyorum. İnçiyorum uzun. Para, uzun, televizyon. Epilator. Mustafa Efendi, gizemiyorum hoş epilator. Epilator, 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 epilator. Epilator. Yok epilator, paramızın televizyator. Epilator. Televizyator. Epilator. Televizyator. Epilator ya. Nesel hanım vardı dramadır için hapisesini. Epilator. Evet. Evet. Param yok. Televizyator. Bir kişiyorum. Çocuk televizyator. Çocuk benim stüdyo. Tornik yiyorum benim stüdyom. Tornik. Arstele. Bir kişiyorum. Bir kişiyorum. İçmiyorum. Arda senler kişiyorum. Görmüş mürmüş. Gürmülüş mürmülüş Mustafa Efendi. Avtopilot bir simiyorum. Gürmülüş mürmülüş. Gürmülüş mürmülüş Mustafa Efendi. Gürmülüş mürmülüş Mustafa Efendi. Üsküm dükür Mustafa Efendi. Beşik teşik Mustafa Efendi. Eşpü hazlar Mustafa Efendi. Epilator. Epilator. Biliyorum epilator, çocuk televizyator. Evet, çocuklar çocuk epilator. Fatıma Hanım ekstra big epilator. Big epilator. Nargizler, nargizler, nargizler. İstiyorum nargizler, nargizler. Evet, birik avtobuslarda Mufta Mustafa Efendi Antalya geldi. Beyiş. Evet. Beyiş. Fatih Mustafa. Zafer Uçundurum. Ayko, Meko, Homo. Աշխարհում զարգանում են տեխնոլոգիաները եւ դրա արդյունքում առաջանում են նոր մասնագիտություններ։ Այդ ամենից հետ չի մնում Հայաստանը։ Մեզ մոտ արդեն կան այնպիսի նեղ մասնագիտություններ, որոնց չես հանդիպի ուրիշ ոչ մի երկրում։ Օրինակ, ինտերնետի փոխտանող։ Այո, շատ բոլորի ցանոթ։ Կան մասնագիտություններ, որոնք ներկայացնում են փոքր եւ միջին բիզնեսը։ Օրինակ, տաքսի սերվիս բացող, տակ տվող, շատ նորմալ մասնագիտություն։ Դեղատան կողքը ավելի մեծ դեղատուն սարքող եւ իհարկե դա տղամարդկանց վերաբերվում, կանանց ներքնազգեստի խանութ ունեցող։ Իսկ ամենահին մնայուն հայկական մասնագիտությունը դա ճուզողն է։ Այո, շատ կարևոր հայկական մասնագիտություն։ Կան մասնագիտություններ, օրինակ կոֆեի բաժակնայող, բախտբացող եւ վաղ չափող։ Այո։ Հիմա պատկերացնենք մեր հայտնի երկիչներից մեկը, թե ինչպես է գնացել վաղ չափողի մոտ։ Աչկերից արցունք եմ ուսում, խմում եմ ջուր
բայց վաղ է շիացնում, ասա որքան, որքան պիտի տանջվեմ, ու բարձիս տակ դանակ մկրատ դարեմ, իմ երազում նրանց եմ ես տեսնում, սարսապահար կանից վեր եմ տանում, էլ չէ գիտեմ, թե ինչ պիտի անեմ, հերուստացույց որքան ես չնայեմ, իվ այս գիշեր թափենք բոլոր մոմերը, թույլ դուր բռնեմ քո բախն ու սարսափները, թող աղոթած փոքրիկ այս թալիսմանը, կրկին օգնի նայեմ միս Հայաստանը, եկ այս գիշեր նայենք միս Հայաստանը, թարմ սիգածուկ գորում է միս Սևանը, տեսնես ինչու է միս Օկտեմբերանը, մինչ ականջները բացարել բերանը, եկ այս գիշեր թափենք բոլոր մոմերը, միս Քյավառը լցրել է բաշակները, տեսնես ինչու Նորի պամպակը, կոշիքների մեջ հեղադրել պամպակը, եկ այս գիշեր նայենք միս Հայաստանը, ու կտեսնենք մենք անհավանականը, որ մրցույթում այս միս օհանավարը, ներկայացնում է Մարդումյան Արմանը, ներկայացնում է Բարդումյան Արմանը, ներկայացնում է Բարդումյան Արմանը, վերցապարությունները, Արմինե Նահապետյան, Արտյոմ Մարկոսյան, ձեր հատուկ ծափարությունները Արմինե Նահապետյանին, շարունակում ենք մեր անլուրջ համերգը, երբ է մարդ ընկնում այսպես ասած խոհափիլիսոփայական մտքերի մեջ, երբ որ գիշեր է, երեկո է, ինքը նստած է մենակ կամ ամենամտերիմ ընկերոջ հետ, գիշեր է բուխարիկի մոտ ու մարդուն այցելում են մտքեր, տարբեր տիպի մտքեր, թե ինչ մտքեր այցելեցին մեր հերոսներին, դիտեք ինքներդ, անլուրջ համերգը շարունակվում է. Այդ ինչ ես մտահոգված, Ռոբերտ Սետրակիչ, ախր ոնց բացատրեմ, Ազատիչ, ապագա չկա ես երկրում, ապագա չկա, ոնց, դնայի, ութ տարի պրեզիդենտ նստեցի, չէ, հիմա սահմանադրությունը փոխեցինք, որոշեցինք, որ Հայաստանի Հանրապետությունում ամենակարևոր մարդը լինելու է վարչապետը, 8 տարի կնստեն վարչապետ, չէ՞։ Հա, հետո հոպ սահմանադրությունը փոխում ենք, որոշում ենք, որ երկրում ամենակարևոր մարդը օրինակի համար ներքին գործերի նախարարն է, տակ, տակ, նստում եմ ներքին գործերի նախարար, 8 տարի նստեցի ներքին գործերի նախարար, հետո հոպ որոշում ենք, որ երկրում ամենակարևոր մարդը սրանից հետո օրինակի համար պատգամավորն է, ու կողքից միանգամից փոքր օրենք ենք ընդունում, որ Հայաստանում ազգային ժողովում պետք է լինի ընդամենը մեկ պատգամավոր, ես այդ պատգամավորը նստում եմ, ու տարի տենց գլորեցինք, տենց գլորեցինք, հետո հոպ սահմանադրությունը փոխում ենք, որոշում ենք, որ Հայաստանում ամենակարևոր մարդը օրինակի համար դա դպրոցի տնորենն է, բոլոր դպրոցները փակում ենք, թողում ենք մի դպրոց, մի տնորեն, ես նստում եմ տնորեն, 8 տարի տնորեն, 8 տարի տնորեն, հետո հոպ սահմանադրությունը փոխում ենք, որոշում ենք, որ երկրում ամենակարևոր մարդը օրինակի համար աշխատանքի ուսուցման դասատունը, աշխատանքի ուսուցման դասատունը, մալեցեց, 8 տարի նստեցի աշխատանքի ուսուցման դասատու, հետո հոպ սահմանադրությունը փոխում ենք, որոշում ենք, որ երկրում օրինակ համար ամենակարևոր մարդը դա դպրոցի պահակն է, 8 տարի նստում դպրոցի պահակ, բա հետո ապագա չկա ես երկրում, չկա, say that you stay a little, don't say bye bye tonight, Գրիշա եւ Հայկո, say you be mine, just a little bit of love is worth a moment. Շարունակում ենք մեր անլուրջ համերգը, եւ այս պահին եկեք տեղափոխվենք մի պահ 2020 թվական, եւ այսպես Հայաստան, Երևան, 2020 թվական, պատկերացրեք, որ բոլոր փողոցները,
տները, ազատ տարածքները սեփականաշնորված են, մնացել է միայն Հանրապետության հրապարակի մեջտեղի մասը։ Բարև։ Բարև։ Մի հատ իջի ներքև խոսալու բան կա։ Ասա լսում եմ։ Ուշում ես հրապարակի կալորը ես պետի առնեմ։ Ի՞նչ նպատակով ես ուզում առնես որ։ Լրիվ մաքուր։ Տուն տանելու նպատակով։ Արա, հո դու անկուշ չես, արա։ Որ մատենա դարանը առաջ ստրիպտիս կլուբ սարքիր։ Ես քեզ դրա համար բանասի։ Դու որ օպերան առը քծիր հեռախոսիդ մեջ։ Ես քեզ բանասի։ Ոշո՞ւ ես հրապարակի մեջտեղի կլորը ես պետք է առնեմ։ Դու ո՞վ ես որ։ Ոնց։ Ալա ես ընդ տղն եմ, որ կանեմ զանգեմ պրեզիդենտին, պրեզիդենտին հետ զանգի։ Հետո։ Հետո։ Հլվուր այդքանը։ Հայրջան, ես էլ եմ տղեն եմ, որ կարա պրեզիդենտին ծնգսնի, պրեզիդենտն էլ ինձ հետ զանգի։ Հետո… Արա ես էլ տղեն եմ, որ կարա Ջենիֆեր Լոպեսիդ մի գիշեր վամար 500 000 դոլար փոխտա։ Հայրջան, ես էլ եմ տղեն եմ, որ Ջենիֆեր Լոպեսին մի գիշեր վամար կարա ոչ մի կոպեկ չտա, հետո… Արա ես էլ տղեն եմ, որ կարա Հայաստանի ֆուտբոլի հավաքականը սարքի աշխարհի չեմպիոն։ Չես կարա ախպեր։ Ապես դու էլ չես կարա։ Արը դե ներբրայն է, արը ես ատամոստերում, ես 30 գրամ մաքուր ոսկ է, չաշված վրայի քարեր է, որը ամեն մեկը 15 սոտ կայ արա։ Արը ես նակոլ կես տենում ես։ Հայի։ Ես ես Ստիվեն Սպիլբերգն է նկարել, ու դրա համար էլ ոսկ է ստացել։ Լավ ախպեր, արի սենց անենք։ 100 դոլարանոց գիրը խուշ ենք անում, գիրը ընկավ ես եմ հրապարակի կլորը առնում, խուշ դու, հավաց այն ես։ Կծի, այ գարա, մի որ ժոգենք ստրա գիրը որնա։ Առախպեր, ոշում կել տես չանենք, կել մտքում թիվ պահենք, ում թիվը բարձր եղավ են էլ կրում այդ հրապարակի կլորը ինքն առնում։ Կել ախպեր։ Թիվ ասա։ Հար։ Այ քորա։ Ես էլ էի հար պահել։ Լավ ախպեր, ես շոգի ոնց ենք անում։ Ամենա արդար ձևով կրակում ենք իրար վրա։ Ով սաղ մնաց հրապարակի կլորը առնում, համաձայն ես։ Չէ ախպեր, արի տենց չանենք, արի ով մերև են ինչի առնում։ Քել ախպեր։ Հալը տուր պիսալը։ Հալը պիսալը տուր։ Ստեղ ստեղ չտակ։ Պադրաստ ես, 3, 4… Եվ այք ու արա։ Արա դա ես ինչ մեղ կունեմ, այ աղպեր, չենք մերնում։ Արա լավ է, արա։ Արա սետ։ Լավ աղպեր, արի սենց անենք։ Արի աղջիկ կպցնենք, ով կպցնեց հետ էլ հրապարակի կելորը առնումա։ Սկսի։ Ասիս, էդ հանք ես որ իրիկուն Սավունա իրար էդ լավ տրժան։ Հեմ կյանք։ Չէ։ Չլավ աղպեր դու ասա։ Աղպեր ինչ ասեմ, սաղ ասիր։
Ара вобщем ես պետք է առնեմ այդ հրապարակի կլորը, որտեղ ես քաղաքի տղա եմ։ Խի ես ես քաղաքի տղա չեմ, հա? Խի ես ես ստե չեմ ապրում, հա? Ուր ես մնում? Թումանյան։ Փողոց? Չէ, արա տուն թանգարան, ի՞նչ փողոց, արա։ Փողոց, արա։ Արա ոչ ոք չես անպայման դու ուզում առածել ես այդ հնապարակի կլորը։ Արանգեր ջան, ուզում եմ հարսանիքների ժամանակ կռուգը $100 արենդա տամ։ Դու ես ուզում։ Ոչ սաղին ասեմ, շարլասնավորը իմ օբյեկտում երկել է։ Այ արա ես ոնց եմ հոգնես բազարից, արա։ Այդ ու ժոգում ես մեկ 10 տարիա չենք կարեմ իրար մեջ այդ տարածքը կիսենք։ Արի սենց անենք, աղբեր։ Դու մի հատ աղջիկ ուներ, չէ՞։ Հա, բայց բոյով։ Ես մի հատ կոլոտ տղա ունեմ, աղբեր։ Արի երեխեքին իրար հետ պսակենք։ Այդ հրապարակի կլորի վրա մի հատ սիրուն սեպական տուն կսարքեն, աղբեր։ Իրանց համար կաբրեն երեխեքը, ինչ կասես։ Հետո։ Դե լսի, աղբեր։ Պատի ժամացույցը կա։ Հա։ Տելևիզորը կա։ Հա։ Ֆանտանները կան, աղբեր։ Հա։ Լասայինը կա։ Հա։ Հարևանները սաղ մինիստր, ժոգում ես։ Լավ բան ես ասում, դե կեն ուր մեն գնացինք զակս։ Ձավը տանը մի հատ արի ետանք սկզբից նատարյուս, հետո նոր զակս։ Խի աղբեր, չէ, սկզբից արի ետանք նատարյուս, հետո նոր զակս։ Աղբեր ջան, երևի դու այդ գործերի մեջ շատ չես եղել, ես քեզ ասեմ իմացի, սկզբից նատարյուս են ետում, հետո նոր զակս։ Չէ աղբեր, սկզբից ետում են նատարյուս, հետո նոր զակս։ Աղբեր, ախր ոնց կարելի է հետալ զակս, եթե պտի սկզբից հետացվի նատարյուս։ Էդ եմ ասում, իմ ասածով ենք անում, սկզբից հետում ենք նատարյուս, հետո նոր զակս։ Ոնց, չէ աղբեր, արի կելնի իմ ասածով ես անենք, արի եթանք նատարյուս ընգեր ջան, հետո նոր զակս։ Չէ աղբեր, սկզբից եթանք նատարյուս, հետո նոր զակս։ Արա էլ եսի զորդինը տալի, զաշվացրիր արա, դե որ ասում ես քո ուզածով, վաղի ժամը մեկին էլ իստե։ Վաղի ժամը մեկին էլ իստե։ Վերջապես ես գտա այն տեղը, որը այսքան ժամանակ ման էի գալիս։ Սա Երևանի պետական համալսարանն է։ Այստեղ ստանում են բարձրագույն կրթություն։ Հայրիկս ասում է, երբ ես ավարտեմ դպրոցը, նա ինձ ընդունել կտա այստեղ։ Ինչու՞, չեմ հասկանում։ Չէ որ ես ինքս էլ կարամ այստեղ ընդունվել, չէ որ սովորելը այնքան հետաքրքիր է։ Բայց մինչ համալսարանը ես դեռ պետք է ավարտեմ դպրոցը։ Երևի ճիշտ չեմ արել, որ դասից փախել եմ։ Բայց մյուս կողմից էլ ես այնքան նոր բան իմացա իմ քաղաքի մասին։ Չէ, ես անպայման պետք է լավ սովորեմ, որպեսզի կարևոր եւ օգտակար մարդ դառնամ իմ քաղաքի համար։ Ես սիրում եմ իմ քաղաքը, Երևանը, համար մեկ քաղաք աշխարհում։ Ինչ տեսակ այսօր բեմում, դա մեր քաղաքի ներկան է։ Բայց մեր քաղաքը ունեցել է շատ հզոր եւ ներշնչող անցյալ, որը հնարավոր չէ մոռանալ։ Եթե խոսենք թվերով, մեր քաղաքը 2788 տարեկան է եւ համոզված ենք դեռ ունի փայլուն ապագա։ Ճիշտ է, այսօրվա խնդիրները անթիվ են, բայց 7.5 առաջարկում է մոռանալ այդ խնդիրները եւ ամեն ինչը սկսել զրոյից։ Եվ քանի որ մենք համարում ենք մեր քաղաքը համար մեկ քաղաք աշխարհում, հավատացեք, որ 0-ից մինչև 1-ը ընկած ճանապարհը այդքան էլ դժվար չի անցնել։ Այդքան էլ դժվար չի անցնել։ Մենք սիրում ենք մեր քաղաքը, համար 1 քաղաքը աշխարհում։
փողոցում անվերջ խցանում, չգիտես թե ուր են շտապում, կարմի լույսի տականն ամոթ է, տաքսիները հաշվիչով, 600 մինիմալով, բայց ավաղմանը չունի վարորդը. Բացօթյա սրճարաններ, այգիների փոխարեն, թթվածինը մեր ապահովում է. Երևանը շատ են է լքում, դրսերում բախտ որոնում, իսկ Փարին օդում վերադառնում է. Ու հանկարծ մի առավոտ, ես տեսա քաղաքը սնոր, ուր ամեն ինչ շատ արտասովոր է. Գազելը կանգնած չի տանում, վարորդը ներսում չի ծխում, գծի տերերն էլ բաղկամավոր չեն. Փողոցները մաքրված, ճամփաները ասֆալտած, այդ ամենը երբ ընտրություններ չեն. Պաշելով չեն բարևում, աղբոր աղբեր չեն ասում, աղջկա ոսկերն ազնավանի են. Թուրքական փայլուն շորեր, դուք հաստատ չեք մոռացվել, դռների առջև խոնավ բռված է. Բազմաթիվ մեքենաներ, բայց չկան խցանումներ, Կոմիտաս փողոցը նորաղված է. Հարավային փողոտա, աջուձախ ոսկուշուկա, էլիտար են կոմ բոլոր շենքերը. Հարազատ ու աննման, հույսի քաղաք Երևան, Կոմասին են իմ բոլոր երգերը. Հարազատ ու աննման, հույսի քաղաք Երևան, Կոմասին են իմ բոլոր երգերը. Սատես, ես կուզենայի, որ նորից, մեկ անգամ եվս, նորից կարծես, թե ծանոթանայինք այսօրվա մասնակիցների հետ։ Եվ առաջին հերթին, այս բեմ կուզենայի հրավիրեի մի գեղեցիկ էյակի, մի գեղեցիկ աղջնակի, որին բոլորը ճանաչում ենք Կարգին հաղորդումից, Կարգին Հասմիկ, ձեր ծափահարությունները։ Եվ այդպես, Մկո! Հայկո, Հովո, Հայքորը, Արմեն Մենչ, Ռաֆո, Արմեն, Գրիշ, Եվ, Արդյոմ, Եվ այս բոլորս միասին կարող եք ասել, ով կասի, ճիշտա, յոթ ու կես, ձեզ համար։ Հապ, ոպ, ապ, Շնորհակալություն, շնորհակալություն, շնորհակալություն